Շարունակվում է առավոտ լուսուն, սիրելի հեռուստադիտողներ, քիչ առաջ վայելում էինք Շանսոնիե Շառլ Ազնավուրի հնչյունները եւ հիմա պետք է շարունակենք մի կարևոր իրադարձության, մշակութային իրադարձության մասին ձեզ պատմել։ Ֆրանկոֆոն աշխարհի ամենահայտնի եւ հեղինակավոր գրական մրցանակը Գոնկուրը ստանում են լավագույն ֆրանսերեն ստեղծագործությունները եւ մեկ տարից ավել պատմություն ունեցող այս մրցանակաբաշխությունը գալիս է պաշտոնապես առաջին անգամ Հայաստան։ Գոնկուրյան Մրցանակի ազգային ժյուրի կունենա նաև Հայաստանը։ Եվ այսպես մեր հյուրերն են Գոնկուրի ժյուրիի անդամ ֆրանսիացի գրող փիլիսոփա Պասկալ Բրուկները, Բարի Լույս, Բարի Լույս։ Հայաստանում ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ համագործակցության հարցերի խորհրդական Քսավիե Ռիշարը, Բարի Լույս, Բարի Լույս։ Շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Խոսենք Գոնկուրի մրցանակաբաշխության մասին, ինչպես այն սկիզբը տրվեց եւ ում կողմից։ Alors, le prix Goncourt a été lancé en 1992. Մրցանակաբաշխությունը, բայց Գոնկուրը կարծում եմ ամենահայտնին է։ Les ventes d'un prix Goncourt aussi entre 30 000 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
գիրքը, որը կստանա հայկական Գոնկուր մրցանակը, կթարգմանվի հայերենով եւ արդեն բոլորը կկարողանան կարդալ, բայց դեռ չգիտենք իհարկե որը կընտրվի այստեղ Ֆրանսիայում ընտրությունը կհայտարարվի նոյեմբերի 4-ին։ Գուցե հայերը նույն գիրքը ընտրեն, գուցե մեկ այլ գիրք ընտրեն, որովհետեւ աշխարհընկալումը, մշակութային առանձնահատկությունները Հայաստանի կարող են մեկ այլ ընտրության հանգեցնել, և հայկական մրցանակաբաշխությունը կհայտարարվի մարտ-ապրիլ ամիսներին հաջորդ տարվա ֆրանկոֆոն օրերի ընթացքում։ Այո, դեռ ժամանակ ունենք, մինչև մարտ հասկանալու, թե ով է լինելու հաղթողը, իսկ ովքեր են մասնակիցները։ Dans la liste, il y a 8 livres, alors je ne vais pas vous citer les auteurs. Je suis un peu plus grand que je ne suis pas un peu plus grand que je ne suis pas un peu plus grand. Chaque tarbère, comme le Rwanda, le Groch, l'Algérie, le Tramar, le Grochner, le Canaï, le Grochner, le Havasar, le Tunapanel. Célébrer l'ouvrage qui à la fois réunit des qualités d'écriture et qui apporte une quand même assez riche C'est le cadeau de Noël, tous les Français se mettent un peu pour Noël. Les Français se mettent un peu pour Noël. Ici, Ils en sont déçus et donc la réputation du concours n'est pas bonne. Et si chaque année de consigner la facilité de la lecture avec la qualité de son livre roman, 8 romans et le même si la lecture est facile, c'est forcément un chef-d'œuvre, un chef-d'œuvre, un chef-d'œuvre, un chef-d'œuvre, c'est une diffusion qui est très importante, c'est plusieurs centaines de milliers d'ouvrages. Et la distribution d'un prix concours. C'est très conséquent. Շատ ազդեցիկ է. Ինձ հիմա իսկապես հետաքրքիր է, թե ով է եղել վերջին հաղթողը, ով է ստացել այդ մրցանակը։ C'est Daniel Orea, elle s'appelle Jean-Baptiste Andrea. Jean-Baptiste Andrea est un nom. Le livre s'appelle Veillez sur elle. Sculpteur et qui protège les femmes contre la femme. Donc c'est très romanesque. Je pense qu'il y a 600 centaines. Il y a un film, une série. Donc c'est un bon concours. Il y a un bon concours, c'est un concours qui se rend bien. Il y a beaucoup de Իրականում մենք ամաչերով չենք ասում, որ մեր գրքերը լավ են վաճառվում, ընդհակառակապար ենք, կարելի ասել գրական և կոմերցիոն կանոնների միջև գտել ենք ոսկե միջինը։ Եվ 2021-ին օրինակ Մամեդ Մգարսան է ընտրվել, որը հայերեն թարգմանվել է, և այս տարի Ֆրանկոֆեստի շրջանակներում կներկայացվի Ֆրանկոֆեստը Գոնկուրի հետ համատեղ կազմակերպվող միջոցառում է, և եթե հայ ընթերցողները ցանկանում են Գոնկուր մրցանակ ստացած մի գիրք կարդալ, հաջորդ շաբաթից կկարողանան այս գիրքը ձեռք բերել։ Պարոն Ռիշար, կարող է սա նաև լինել հնարավորություն, քանի որ մենք արդեն ազգային ժյուրիի կազմում ենք Հայաստանը, և ֆրանկոֆոնիայի օրերը օգտագործելով թարգմանվեն նաև նախորդ տարիներին Գոնկուր մրցանակ ստացած գրքեր թարգմանվեն հայերենով։ C'est ce que l'Institut souhaite faire et fait déjà. Francisca, l'Institut de Sankanou m'a donné le livre de Chapov Arten Anoume, mais Sankanou m'a mis qui j'avais déjà jamais acquis de Gragnotion Tarkmanel, Inchpes, Naev, Kazmakerpel, Francisca Grognery, Aitzer, Hayastan, Mot, Mek, Tasniak, Girk, Amentari, Tarkman Vume, jamais acquis de Francisca Gragnotion, Yev Koporzenk, El Aveli, Avelatsnel, Aitiv, Volpisi, Karoranak, Metz Intrusion.
ներկայացնել։ Voilà, publié les 40 meilleurs concours depuis l'origine du prix. Եվ մենք վերահրատարակել ենք լավագույն 40 վեպերը, որոնք գոնկուրի մրցանակ են ստացել, Մալրո, Պրուստ, շատ լավ հեղինակներ կան, որոնք կարող են ևս հայ ընթերցողներին հետաքրքրել լինեն, նրանք ֆրանսասեր թե ոչ։ Իրականում շատ հայտնի հեղինակներ այս ժամանակին ֆրանսերենով ստեղծագործող ստացել են գոնկուր մրցանակը, ինչը մեզ համար էլ գուցե կլինի որպես ընթերցասեր բացահայտում, բայց սա հնարավորություն է նաև ծանոթանալու այն ստեղծագործություններին, որոնք ներկայացված են, եւ անդադար խոսում ենք, որ վեպեր են եղել հաղթողները որպես գրական ժանր։ Արդյոք այլ ժանրերից չեն մասնակցել մրցանակաբաշխությանը, օրինակ պիեսներ կամ գուցե բանաստեղծությունների հեղինակներ, պոետներ, թե այստեղ կա սահմանափակում։ Alors il y a un concours de la poésie. Կա առանձին պոեզիայի գոնկուր, որը ներկայացվում է ամեն տարի մայիս ամսին, կա կենսագրությունների գոնկուր մրցանակ։ Il n'y a pas de concours du roman policier. Բայց չկա օրինակ դետեկտիվ վեպերի գոնկուր, դա մոտավորապես տարեկան 400 գրքի ընթերցանություն կպահանջեր։ Պիեսներ չկան, թատերական պիեսներ չկան, ոչ, սա ուրիշ ժանր է, բայց արդեն իսկ concours de la nouvelle, donc les petites նովելների նաև, այսինքն կարճ պատմվածքների մրցանակաբաշխություն կա նաև, կարելի ասել ժյուրին անգործ չի մնում, շատ աշխատանք ունենք։ Իդե Պատրիս Ֆրանչեսկին մոտ մեկ ամիս առաջ Երևան մեր Պատրիս Ֆրանչեսկին պատմվածքների գոնկուր մրցանակի հաղթող էր։ C'est un roman, c'est en prose, voilà, c'est le principe du concours. Oui. C'est un roman, c'est en prose. Այսինքն վեպերը ներկայացվում մեր գոնկուր մրցանակի հիմնական գոնկուր մրցանակի շրջանակներում վեպեր են արձակ։ Իսկ փիլիսոփայական գրականությունը, որը այսօր շատ մեծ տեղ է զբաղեցնում, մոտիվացիոն գրականություն ենք անվանում նաև, տեղ կունենա ինչ-որ մի օր մրցանակաբաշխության մեջ։ Ah ben non, je crois pas. Alors, il faudrait qu'on double le nombre de jurés. Parce que la masse des livres est tellement importante que le français publie beaucoup de livres. Le français a 30-40 000 livres qui sont publiés en France. Donc on est obligé de se cantonner au roman, à la poésie, à la nouvelle, à la biographie, à la philosophie, à la philosophie, à la philosophie. Այլ բնագավար է, բայց գուցե հայերը կարող են հիմնել փիլիսոփայության գոնկուր մրցանակ, և հետո մենք հետևենք ձեր մեթոդին Ֆրանսիայում։ Անչափ շնորհակալ ենք, որ առավոտը սկսեցիք մեզ հետ, և այսպիսի կարևոր մշակութային իրադարձության մասին պատմելով։ Վստահենք, որ իր արդյունքները հետագայում էլ կտայես նախաձեռնությունը, չնայած ինչպես նշեցիք, այս տարիներին իհարկե թարգմանվել են և շարունակվում է նաև դեսպանատան աջակցությամբ թարգմանվել բազմաթիվ գրքեր ֆրանսերենից հայերեն և հայերենից էլ ֆրանսերեն, քանի որ Հայաստանի և Ֆրանսիայի կապը միշտ եղել է շատ ամուր, հատկապես մշակութային առումով։ Այո, և հայ ընթերցասերները արդեն իսկ կունենան հնարավորություն նաև և հետևել այս մրցանակաբաշխությանը և ընթերցել հաղթող գրքերը, հա, այսպես ասենք։ Իսկ այս պահին ես առաջարկում եմ լսել Շառլ Ազնավուրին ևս մեկ անգամ։